Լոքսին գրել է շաբաթ կիրակի վեդի կգաս։ Նախ առաջինը ասեմ, որ ես շատ սիրում եմ Արարատի մարզը։ Ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետության տարածքը ամբողջությամբ շատ սիրում եմ։ Արարատի մարզը իմ համար առանձնանում է իր այն յուրահատկությամբ, որ Վազգեն Սարգսյանը ծնվել է Արարատի մարզում։ Ձեզ բոլորիդ շատ սիրում եմ, իմ արարատցիներ։ Ես դժվար թե կարենամ տենց ելնեմ պտտվեմ ինչ-որ տարածքներով, բայց ես լինելու եմ Արարատում 10 օր։ Դուք կարաք գաք, բոլորիդ հետ էլ կշփվեմ։ Ով ցանկություն ունենա իր աղբոր հետ շփվելու, կգաս չաստում կտենանք կշփվենք ցավը տանեմ։ Ես գալիս եմ ծառայություն իրականացնում։ Ես ոնց տենց ելնեմ պտտվեմ։ Չնայած որ շատ սիրում եմ ձեզ, տեղանքին էլ որոշակի չափով եմ ծանոթ, տենց լիարժեք ծանոթ չեմ, բայց կարաս գաս կարանք շփվենք։ 10 օր լինելու եմ ձեր մոտ։ Ես էլ ցանկություն ունեմ բոլորիդ հետ շփվելու, ծանոթանալու մեծ սիրով, բայց չեմ կարա ես ելնեմ։ Այսինքն ինչի համար, որտեվ ես լինելու եմ ծառայության մեջ։ Կարա կգաք, բոլորիդ հետ էլ մեծ սիրով կշփվեմ։ Բոլորիդ շատ սիրում եմ, շատ հարգում եմ, թանկերս, դուխները տեղն եք պահում։ Գալիս ենք փայլուն ծառայություն կատարելու, հələ տեսեք ինչքան բան ենք լուսաբանելու ու ինչը որ տենց եթե բան կար թերի էր, ընդ մեր մեջի պահով եմ ասում, իդեալական սարքելու։ Մեր հայրենիքի համար 25 օրը ինչ ա ցավները տանեմ, հələ նայեք մեր մեծերին, կյանքները չեն խնայել։